Բարև ձեզ, ես Նունե Երիտյանն եմ, Արցախից, 60 տարեկան։ Արցախում ունեցել եմ բիզնես, բիզնեսը շատ լավ աճում էր, լավ աշխատում է։ Հիմա այս դեպքերից հետո փնտրում էի այստեղ նոր գործ սկսել, բայց չստացվեց ու GITC-ն ինձ նոր վստահություն տվեց, որ կարամ բիզնես ստեղծեմ։ Մասնակցելով Շքեն ծրագրին, ձեռք բերեցի նոր գիտելիքներ, ծանոթացա շատ լավ մարդկանց հետ, նոր ընկերներ ունեցա, ստացա Ամալիայի էներգիան, որ ինձ շատ կարևոր էր, վստահություն ստացա ու ստեղծվեց նոր բիզնես Ֆրիսոն։ Ֆրիսոնը արտադրում է ձեռագործ աշխատանքներ և իմ աշխատանքներով ես ուզում եմ մարդկանց փոխանցել ուրախություն, երջանկություն ու մարդիկ իսկականից ստանան այդ զգացմունքները, որը նշանակում է ֆրիսոն։ Մասնակցելով Շքեն ծրագրին, ստացա դրամաշնորհ, որի օգնությամբ ես ձեռք բերեցի նոր սարքավորումներ ու համոզված եմ, այդ սարքավորումները կտան նոր աճ մեր բիզնեսի համար։ Ծրագիրը տվեց ոչ միայն գիտելիքներ, այլ տվեց ուժ և վստահություն ապագայի համար։ Շնորհակալություն աջակցելու և մեր կողքին լինելու համար։